Այստեղ կարող է լինել ձեր գովաստային հոլովակը։ Այսօր իշխող կոալիցիան հայտարարել է հայ-թուրքական արձանագրությունների վավերացման հարցը ազգային ժողովի օրակարգից անելու մասին։ Ինչպես են այդ հայտարարությունը վերաբերվում մեր համակարգախացիները։ Ամեն դուսի հարցումը Երևանի փողոցներում։ Միանշանակ ճիշտ եմ համարում։ Կարծում եմ, որ արկախումը իմ անհրաժեշտ է։ Մի քիչ սպասենք, մինչև իրանք մեր առանձնախապայմանի կհամաձայնեն։ Հետաձգելը ճիշտ է։ Մեր ազգային ժողովի դիրքորոշումը այս դրությամբ ճիշտ է։ Թուրքի երթումը սրից այրին այսպես ժողովրդական խոսք կա։ Նախապայմաններով ինձ թվում է ոչ մի հայի դա դուր չի գա։ Դու ինձ այնպես հարցես տալիս, որ բավական չի հետաքրքրում։ Հայ-թուրքական արձանագրություններին ոչ ասելու շուրջ համախմբված կուսակցությունները այսօր իրենց հավաքի ժամանակ հայտարարեցին, որ արձանագրությունները արժե օրակարգից անելը ընդամենը կիսամիջոց է։ Ըստ ՆԺԿ նախագահ Արամ Կարապետյանի, այս ամենը ադվել է մի նպատակով։ Հիմա կենտրոնանալու են Լեռնային Ղարաբաղի խնդիրը շտապ շուտապու լուծում տալու համար։ Որովհետև երկու գործընթացների իրար հետ խանգարում էին իրար։ Այսօր Սարդարաբաշ շարժումը քննարկում է կազմակերպել Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ։ Պաշտպանության նախկին նախարար Վաղար Շաքարությունյանը բացատրեց, թե ինչու չկարելի խախտել ներկայիս ստատուս կվոն։ Հայկական կողմը տալիս է կոնկրետ բաներ՝ ցեղասպանություն, սահմանի ճանաչում, 5 տարածք, Ադրբեջանը ինչ ազիջում։ Ում հաշվին են ուզում լուծել հարցը, Հայաստանի հաշվին։ Այսօր համասարանի մոտ պետք է տեղի ունենար ուսանողների ակցիա, որի մասնակիցները բողոքում են մագիստրատուրայի և ասպիրանտուրայի տեղերը երկու անգամ կրճատելու դեմ, սակայն ակցիայի նախաձեռնողներից ոմանք հանդիպեցին նախարար Աշոտյանի հետ և գոհ մնացին վերջինիս պատասխաններից։ Մենք ունենք պահանջներ, ունենք խնդրանքներ, դրանք բավարարվեցին։ Այդ մոտեցմանը արձագանքում են նախարարի հետ չհանդիպած ուսանողները։ Սա մեր պետության ռազմավարությունը, որ այդ պայմաններով ֆիզիկայի ֆակուլտետին ասպիրանտուրայի ընդամենը 2 տեղ է հատկացրել։ Կոմիտաս 49.4 հաստիյում գտնվող հանրակացարանի բնակիչների 90% ստացել է սեփականաշնորհման վկայականներ, իսկ 14 բնակիչների խնդիրը քաղաքապետարանը տարբեր պատճառաբանություններով ձգձգում է։ Վաղը մի օլիգարխ կգա, բոլորին կհանի, ով որ սեփականատեր չի, իրենք կապրեն, այս խեղճն իր ինվալիդ հաշմանդա մերեխու է դուրս կմնա, մնացած ծերերն ինչ անեն։ Մի հատ երկանդոշակ կամ երկու շոր պտի վեկանեն, նորից լքվեն փողոցը։